день победы, как он был от нас далек, как в костре потухшем таял уголек. Были версты, обгорелые в пыли, этот день мы приближали, как могли. Этот день победы порохом пропах. Это праздник с сединою на висках. Это радость со слезами на глазах. День победы, день победы, день победы. Вновь поет в саду песню соловей. Я домой иду, не спеша. Вспоминаю жизнь и своих друзей, и тихонько ноет душа. От того, наверное, что не судьба многим просто руку пожать. В тех далеких днях, где прошла война, было очень больно терять. Вот и вспоминать остается нам, ведь забыть такое нельзя. Под огнем старели не по годам, было все, спасали друзья. Только пуля дура щадит не всех, и чего тут слезы таить? Убивать людей очень тяжкий грех, просто всем хотелось пожить. Да если б не было войны, не повстречались вместе мы, и слово друг от слова враг не различали. Но если б не было войны, я б никогда в потоке дней не поминал своих друзей в печали. Годы пролетят, но не стихнет боль по ушедшим в небо друзьям. И во сне мне снится все тот же бой, изменить который нельзя. И давно пропел песню соловей, я домой бреду не спеша. Вспоминаю жизнь и своих друзей, пусть тихонько плачет душа. Да если б не было войны, не повстречались вместе мы, и слово друг от слова враг не различали. Но если б не было войны, я б никогда в потоке дней не поминал своих друзей в печали. Да если б не было войны, не повстречались вместе мы, и слово друг от слова враг не различали. Но если б не было войны, я б никогда в потоке дней не поминал своих друзей в печали. Айсон Шуме, Хайнака Мецпатерязм Тараск, Панцали Хавтанаги, 71-րդ տարեդարձը. Սրտան շնորհավորում եմ բոլոր վետերաններին, բոլոր մեր ռազմիդաշտում և թիկունքում կռված բոլոր տատիկներին և պապիկներին. Ցավոք հայ ազգը տվեց շատ գորուսներ, սակայն մինչև այժմ խոսում է նրանց հաղթանակի, նրանց տարած մեծ փառապանց հաղթանակի և հերոսությունների մասին. Հայ ժողովուրդը հայնական մեծ պատերազմ տվել է շատ գեներալներ, մարշալներ, ադմիրալ, Իսակովին, բոլորը քաջ ծանոթ են նրանց խրագործությունների, մեր
Հովանես Բաղրամյանին, Համազազ Բաբաջանյանի սխրագործների մասին, մինչև հիմա դպրոցներում երեխաները բարձում են նրանց սխրագործների մասին։ Կրկին անգամ շնորհավորում եմ բոլորի, ցավոք սրտի ձեր շարքերը նոսրանում են, ասենք անցած տարի, նախանցյալ տարի Հովանես պատիվն էր ձեր շարքերում, այսօր չկա, հարկ ու պատիվ նրանց։ Ինչպես գիտեք, պատերազմը մինչև հիմա շարունակվում է, այսօր նաև Ղարաբաղում նշում է եռահաղթանակ, Շուշի ազատագրման օրն է, շնորհավորում եք նաև Շուշի ազատագրման օրը։ Շնորհավորում է Պաբեդա, թող միշտ խաղաղությունը, Ղարաբաղին ազատությունը, երիտասարդներին առողջությունը, որպեսզի կարողանան հայրենիքը պաշտպան։ Հայրենիքի պաշտպանությունը դժվար է, շատ դժվար։ Մարդիկ չչարվի, մտածելի, ջայնջվել շատ եմ կտորվալ, խնդրումը, որ Ղարաբաղի հարցը խաղ պայմանները լուծվի, խաղ չի դա ավերակն առած, ինչ խաղ։ Եվ ցանկանում եմ բոլորին առողջություն, հաջողություն, ցանկանում եմ երիտասարդները այդպիսի օրեր չքաշին, ինչպիսի օրեր մեկ քաշած։ Դուք նշանը քեզ նաև Շուշիի ազատագրման օրը։ Շուշիի ազատագրումը, ինչպես ես ասացի, մեր հայերական պատերազմի գեներալ է խելքը բանն էր, որ կարդումոս այդպիսի բան դասավոր էր իրակուր, որ ոչ մի բան չկարողանա անել, անգամ էլ թոքը չէի պատկերացնում, թե ոնց են մտնելու, այո, մեծ կապ ունի, ոչ մի պետություն, 3 միլիոնանոց ժողովուրդը, ոչ մի անգամ 4 չէ, մի 5 գեներալ է, որ գեներալ է տոս, պատմությունը չկա և չի լինելու, 3 միլիոնանոցով, մի գյուղեց 2 մարշալ, մի հանրապետությունց մի գեներալ է չկա։ Այո, դա բանը մեր ասում էր մեր մարշալ Ժուկով, ասարա հայերը զինվորից միջև գեներալ մարշալները կրվող է, որ ինքը նրանց է տա։ Իրան ակադեմիայի ուղարկել Գայը, Հայկ Բժշկյանցը, ասում է, կան չայինց ասա մեջ էլ տունք կրթյան մասի չես մտածում, ուղարկել ակադեմիա։ Դիտեց էլի, հայերը բնական ունեն, էլի, մենակ ֆիզիկականը չի օգնում, նաև խելքը, ինչպես անել, ոնց անել, դե հաղթալու կլայու կարա, պատերազմը ոչ մի անգամ չի վերջանում, ամբողջ աշխարհը պատերազմը լինում է խաղաղթման, ժամանակավոր դադար, դադար, էկը, դե թե թոքերը ինչ են ուզում, ուղղեն ցավը տպեն անել, բայց դե ես իմ կարծիքով, նաև ռիս չեն անել, եթե Ազրբայջանը իսկական պատերազմ հայտարարել Հայաստանին, դա նշանակում համաշխարհային պատերազմը, Եվրոպա պատերազմը նա, Եվրոպան ու քնա չէ, որ վրաց ասի հա։ 41 թվականին նույնականը ավարտել են ու վերցրել են բանակ, Երևանը կազմավորվեց 45 թամանյան դիվիզիա։ Մտնել է ֆրոնտ, Գուրգենը հետ միասին, ինչերը սա, միասին է կեղել։ Պատերազմը սկսել եք Մազդոկ գետից, Քերեքից, Քերեք գետից, Մազդոկից, մինչև ամբողջ Ուկրաինան, Բելարուսիան, Ղրիմը, Ազրագրել, անցել Լեհաստան, Գերմանիա։ Մայիսի ապրելի 28-ին Մրջասը մտավ Բեռլին, 45 թվականին ապրելի 28-ին, ամսի 2-ին հայտարարեցին, դասարացները Կրակոսները, գերմանացները հանձնվում են, այդպիսի օրեր եք տեսել, ամսի 9-ին հաղթանակի օրը, այսօրը որ մեկ տոլում եք, և մեկ Բեռլին ունեիք, թող կորչեն պատերազմները, ես չէ խաղաղությունը աշխարհին։ Մեր անցածը, մեր անցածը, դուք ոչ ես սա տեսոր, աստվածան է, են ռուսաժներ, միր, պաբեդա,
Mir, el kremçiydi. El kişem çekmiş kısaca. Veriye kal, pakasla kalın, bakmayın kere. Mızlamın ıntına. Sonra kalın mezo ortiz. Hay aşkı. Ama ne kurtulun aşkı, hay aşkı var. Она должна быть победой, победой, победой. У меня дырбак подмен, берлинец, мун берлинец. Мечмес Степанович нашего. Ксан Утин, мед грубо мельник, мед крепостного, крепостный враг. А крепостный, им без тегер, генераловче Аснера. Генерал-майор Сафарян Яковнаец, Дивизия номера. Я говорю, сейчас мы танкеры выгнали, больше мы танк черпаем арашили. Сейчас мы видим бана, цух бастовник, когатик. Вот эти танкеры арашили. Я ведь писал его. Амси, я мекин, майси мекин, бун. Ve çukur bastıvel et balım et şaşkayım. Ya tanki arası şaşıyor. El yemez ne çıkar vatsam biz kıpır. To havuçun dedi aşarım. Yet azarları mekken. To me hayşı olurdu. Karavana iz. Bana baş bana. Hayır, tuz batsın, tuz batsın. Hayır, oğurtum yekken. Esur, adı Becan'ı sadece harcak batsa. Bayçı eskaz mı olur? Mehmet General, Rusya'dan General. Asıl hayana kapatı yazmış zamanı var. Türkiye'ye açki çeyini kuru. Es вот цела вор има эс патерас барла эс патерас ну кулухе барсаса ве ича то хахтанак ам пайман мерекли эс карсну те мер хажо ворто ме ме аснакане и карвен эс патерас то э ну вешае аро штуни шва Арашунный мерзавцы, мерз кровь банаки, харку пати мерз банаки. Что я говорю? Я не знаю, что это.